Երևանը իր աուրայով բավական շատ դրական քաղաք է ու ունի շատ մեծ տուրիստական պոտենցիալ, որի վրա մենք աշխատում ենք։ Քաղաքապետը ճիշտ ուղղությամբ վրա է տանում ստրատեգիան քաղաքի զարգացման եւ մենք որպես քաղաքի ինվեստորներից միշտ հետաքրքրված կլինենք համագործակցելու։ Սա շատ լավ օրինակ է պետություն մասնավոր համագործակցության եւ այս համագործակցությունը չի վերջացել, ինչպես տեսակ բավականին մեծ աշխատանքներ ունենք ստորգետնյա անցման վրա եւ մեծ աշխատանքներ ունենք այս կտորի վրա։ Եվ ես նշեցի, որ մենք նաեւ ինվեստոր ունենք, որը ուզում է ներդրում անել այստեղից սկսած մինչեւ մանկական երկաթուղի, նաեւ մանկական երկաթուղի ներառյալ։ Շատ կարևոր է երկխոսությունը եւ երկխոսությունը ստացվում է երկու կողմից էլ շատ արագ իրար հասկանում են, որովհետեւ երկու կողմից կա շատ մեծ սեր Երևանի հանդեպ։ Քաղաքը պետք է լինի հետիոտնինը, քաղաքը պետք է լինի կանաչ, քաղաքը պետք է հարմար լինի ապրելու եւ երջանիկ լինելու համար։ Բոլոր հնարավորություններ կա փոքրիկների համար։ Բավականին լավն են պայմանները, հաճախ կգան։ Արտասահմանում շատ կան այդպիսի այգիներ, բայց Հայաստանում նորություն է։ Ինչը մնայուն արժեք կա քաղաքի համար, բոլորը հոյակապ են։ Սա ոչ մեկը չի տանելու, դա մնալու է քաղաքին ու քաղաքացուն։ Շատ գեղեցիկ այգի է։ Երեխաները հենա առաջին անգամ գալիս են, լավ ուրախ խաղում են։ Շատ հաճելի միջավայր է։ Երեխաների համար շատ լավ է նամանց շատրվանները։ Շնորհավորում ենք բոլոր երեխաների տոնը, թող մի ժպիտ իրանց դեմքից անպակաս լինի, ուրախ մանկություն ունենան։